Իշխանությունների վերջին զանգն է մոտենում իշխանափոխությունը, ՀՀԿ-ն շնորհավորում է խորհրդանշական նվերով, թուրքական դպրոցն ավարտելու վինետկայով։ Այստեղ դպրոցի տնօրենն է, Ռեջեփ Թայյիփ Էրդողանն է, հա, դասղեկն է, Իլհամ Ալիևը, երաշտական ղեկավարը, խնդրեմ նայեք, և իհարկե գլխավոր հաշվապահը, ես կարծում եմ դեմքը բոլորին ծանոթ է, սա ավարտական դասարանի և դասարանի ավակի պատկերներն են լուսանկարված։ Ավարտական դասարանում էլի առաջավորներ կային, որ կարող էին հայտնվել Վինետկայում, բայց այստեղ իրենց գործողություններով հատկապես աչքի ընկացներ են, ասաց Վահան Բաբայանը, իսկ ավարտական լուսանկարը թուրքական կարմիր գլխարկներով ՀՀԿ երիտասարդները տարան կառավարություն դասարանի ավակին, բայց Փաշինյանը հյուրընկալ չէ, հյուրերին ոստիկանությունը դիմավորեց։ Հիմա այս պահին չէ կարող անցնել քաղաքացին։ Պաստառը։ Չեմ կարող ասել, բայց այս պահին ոստիկանական շղթան խնդրում եմ անցնել։ Կներեք, ինչու չեն կարող անցնել, ի՞նչ դա։ Միջոցառում է իրականացում, հիմա այս պահին չի կարելի։ Գեղան Բաղրամյանի հորդորի հինական ջալուր երիտասարդները մուտքին չմոտեցան, նվերները թողեցին կառավարության շենքի մյուս հատվածում, բայց սա էլ իրավապահների սրտով չէր և կարմիր բերետավորները գործի անցան, չխնայելով անգամ լրագրողներին։ Իրականացրեք, ձեր լրագրողական աշխատանք, բայց դրա հետ մեկտեղ մի խոչընդոտեք ոստիկանության աշխարհ գործունեություն։ Ոստիկաններն անհամաչափ ուժ կիրառեցին խաղաղակցության ցրելու համար, 10 հոգի բռնի ուժի կիրառմամբ բերման ենթարկվեց։ Իսկ կառավարության շենքի մոտ, ինչպես և ենթադրվում էր, ոչ մի միջոցառում էլ չկար։ Դուք ասացիք, որ այստեղ միջոցառում կա, ուզում եմ հասկանամ խոսքը որ։ Ես չեմ կարող բացահայտել այդ միջոցառումը։ Որովհետև այստեղ դատակ, այստեղ բացատրելու բան չկա, տեսնում եմ։ Ես խնդրում եմ մի խանգարի, կլինի արգի լրագրող։ Կլինի։ Ասում ես ծառայության մեջ, խնդրում եմ մի խանգարի։ Ծառայության մեջ։ Ես էլ իմ ծառայությունն ա։ Բայց ես ձեզ չեմ խանգարում, չէ՞։ Ես ձեզ չեմ խանգարում, չէ՞։ Ես չեմ կարող պատասխանել։ Չեմ կարող պատասխանել, պարզ հայերեն չեմ ասում, ձեզ արգել լրագրող։ Խնդրում եմ մի նույն հարցը անդադ մի տվեք։ Բայց ես պատասխան չեմ ստանում։ Պարտադիր չի պատասխանել։ Որևէ մեկնաբանություն։ Ավելի ուշ Երևան քաղաքի վարչության հասարակական կարգի պահպանության բաժնի պետի տեղակալն ու կենտրոնի ոստիկանության ծառայության գծով պետի տեղակալն անձամբ լրաբերի լրագրողից ներողություն խնդրեցին։ Ձեզ վիրավորել են, ձեզ վնասել են։ Եթե վնասել են ձեզ, իմը քողեք աշխատում են մարդիկ։ Հանցագործության վերաբերյալ խաղաղակցիան ծրվեց, Վինետկան ու գլխարկները մնացին։ Վինետկան տենցը պիտի մնա այնտեղ չէ։ Ինչ Վինետկա։ Մենք հավաքարությամբ չենք զբաղվում, հավաքարը կտա։ Բայց մարդկանց ինչի՞ տարակ, ընդհանրապես Վինետկա ստեղ է ինձ։ Չի կարելի Վինետկա դերում։ Հավաքարարները եկան, մաքրեցին տարածքն ու թուրքական դպրոցի ավարտը խորհրդանշող Վինետկան հայտնվեց իր տեղում, աղբամանում։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, լրաբեր։